Պարոն Մանուկյան, 004 շրջաբերականը վկա։ Ես հասկանում եմ, որ ամեն անգամ այս թեմայի շուրջ խոսելիս մենք առերեսում ենք ձեզ մի իրականության, որը կոչվում է դեմ լինել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, Հայաստանի Հանրապետության անկախությանը, Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիա եւ կաշառակերության վերացմանը, Հայաստանի Հանրապետությունում ընտրելու եւ ընտրվելու իրավունքի վերականգնմանը։ Ես ընդհանրապես զարմացած եմ, որ կարա օրակարգ լինի, ընդհանրապես օրակարգ լինի, որ որևէ մեկը լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իր կենսական շահերը համարելով Հայաստանի Հանրապետության տարածքը, կարող է դեմ լինել որևէ կերպով, որևէ ձևաչափով, որևէ երկրի հետ սահմանի բացմանը։ Այս թեմային կարան դեմ լինեն տարբեր ուժային կենտրոններ, աշխարհաքաղաքական կենտրոններ, ում որ ձեռք չի տալիս Հայաստանի այլընտրանքային ճանապարհների բացումը, ապաշրջափակումը, ում որ ձեռք չի տալի Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումը, ում որ ձեռք չի տալի Հայաստանի Հանրապետությունում անկախության ամրապնդումը, բայց որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը կամ պաշտոնյան, կամ այստեղ ընդհանրապես ապրող մարդը կարա դեմ լինի սահմանի բացմանը որևէ ձևաչափով, սա արդեն երևի ֆանտաստիկայի ժանրից է եւ որևէ մեկը, որևէ բանական մարդ սրա բացատրությունը կարող է ընդամենը տալ։ Ավարտեք եւ թեմայից շեղվել եք, բայց թեմայից շեղվել եք։ Պարոն Ռուբինյան, ես ձեր նման Դաշնակցության գիտակ չեմ եւ շատ եւ դրա համար պետք է խնդրեմ անպայման անդրադառնաք պարոն Մանուկյան։ Ես կանդրադառնամ հիմա, բայց ավարտում եմ, շնորհակալություն։ Լավ, շատ լավ, շնորհակալություն ուշադրության։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։